Վերուզածին հասան։ Հասան կանաթը վեր։ Հաստատ ազատություն հայ ժողովրդին։ Բղաներ սպասում էին։ Անպայման, այդ առաջորդ նպատակներս հետեր ու իրականացավ։ Մենք տոնում ենք մեր ազատությունը, մեր անկախությունը, մեռեմ ձեր ջանին, իմ հայրենիքի ազատ։ Շնորհավոր իմ հայ ժողովուրդ, ես խոնարհվում եմ ձեր առջև։ Ուզում եմ ասեմ, որ Արմավիր քաղաքը այս ժողովրդի հետ է։ Հոկտեմբերյանը, սաղ հոկտեմբերյանը այս ժողովրդի հետ է։ Ձեր կյանքին մեռնեմ։ Այսա, այս էս թասիբով, այս էս մի մարդու պես։ Վախտանակ, վախտանակ, վախտանակ։ Մենք բոլորս ազատ ենք, ազատ ենք այսօրվանից, հիմիկվանից, ազատ ենք։ Միացել է ամբողջ ազգը։ Ու միշտ, մենք միշտ պայքարելու ենք։ Հաղթել ենք։ Մարադեց հայ ժողովրդին, մարադեց իր կամքին, մեռնեմ իմ ժողովրդի ջանին։ Ձեր ցավը տանեմ, շնորհակալ ենք բոլորից։ Այսպես միշտ միասնական ենք։ Ասում եք։ Չէ։ Բաբշա չենք սպասում, բայց ամենա ճիշտ քայլը էս էր։ Ժողովուրդը հաղթեց։ Որ ավելի ճիշտ եղավ, ինքը ընտրեց ճիշտ արմերակ, որովհետև բոլորն էլ հասկանում են հիմա, թե ինչպիսի իրավիճակ է Հայաստանում, եւ բոլորն են միանում են մարդկանց, ճիշտ մարդիկ միանում են ժողովրդին։ Ինչ պիտի լինի սրանից հետո, ինչ եք ակնկալում։ Ես պատկերացնում եմ, որ ես եւ իզիս փոքրները եւ իզիս մեծերը կապրեն նոր շատ լավ երկրում, այնպես երկրում, որպեսզի այդ արտագաղթը կճանա եւ ժողովուրդը չեն գնա իրենց երկրում, կապրեն իրենց երկրում, իրենց երկրում։ Հաստատ։ Չպետք է լինի սրանից հետո, ինչ եք ասում, դա պետք է լինի ազատ կյանք, բարեկեցիկ կյանք, մեր ծնողները, մեր սերերը, հրապարակ երեխաները լավ են ապրելու, մեր դիս լավ են ապրելու։ Երջանիկ ենք, ուրախ ենք, մեր ազգը միասնական է, ազատ։ Ինչ պիտի լինի սրանից հետո, ինչ ակնկալիք ունեք, ինչ պիտի լինի։ Լրիվ այսպես կլինի, շիկառնի կլինի։ Ժողովրդի հաղթանակին, ժողովրդը միշտ ճշմարիտ է։ Հրաժարականին սպասում էինք։ Ժողովրդի հաղթանակին էինք սպասում։ Սա է կարևորը, սա է արժեքը, սա է մեծությունը։ Գեծ է մեր ժողովուրդը, գեծ է նոր սերունդը, որ ձևավորելու է ազատ, անկախ Հայաստանը։ Ճիշտ ասեմ, որ ես չի հավատում, որ նման հաղթանակ կլինի, բայց հասկացա, որ իրոք եկել է նոր ժամանակ, երբ վերածնունդ ապրում մեր ազգը, եւ ես ասում եմ՝ ազատ, անկախ Հայաստան։ Սերժ Սարգսյանը առաջին անգամ իր կյանքում ամենաճիշտ որոշումը կայացրեց, որովհետեւ հայրը էլ ցեն չեն կարող։ Իսկ այս ամբողջ հայերի միասնությունը իրա ոչնչացնում էր։ Ազատ, անկախ Հայաստան։ Եվ ի՞նչ թալանել են այսքան տարի, պետքա վերադարձնեմ բյուջե։ Չմտածեմ, որ հենց այնպես թալանեցին ու մարսեցին։ Սա հայ ազգի հաղթանակն է, սա պատմական բան հայ ազգի համար։ Շնորհավոր։ Սպասում եի։ Չեմ կարող, չեմ կարող։ Այս գազմուխների տարափը չեմ կարող հաղթահարել։ Փարքասո։ Բոլոր դեպքերում սխոնությունը չկործնեք։ Ապագայում լինեք առողջ, ուրախ, պայքարեք ձեր ճշտի համար։ Շնորհակալություն։ Վերջապես ազատվեցինք այս ոճրից եւ
Հայաստանը լինելու է հզոր եւ անկախ միշտ, ոչ թե մի 5-6 հոգու ձեռը։ Ապրիլի մասնակիցը մու շատ ուրախ եմ ուրա։ Քին մեր Ռուսաստանի բոլորին, որ մենք հաղթել ենք։ Այսօրվանից Սերժը մեր էջի, մենք առանց Սերժ ենք։ Ենք սաղ հայրով, տենում եք սաղ ուրախը, սաղոստը կեպ ենք կարով։ Ես այսի ազգի ուրախությունն է, պետք է բոլորս ուրախանան։ Հաղթել ենք, հաղթել ենք, հաղթել։ Սպասում էիք։ Իհարկե։ Շատ եք պայքարին մասնակցել եք։ Անպայման։ Ինչ եք ակնկալում սրանից հետո։ Լավ է լինելու։ Մեր շենգավիթը, որ Հայաստանի հետ չի կարելի խաղալ, հայը ուժ է, ոչ մի պետություն չի կարա։ Հաղթանք, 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 հաղթել ենք։ Վերջապես հասանք մեր մուրազին։ Всё։ Հայաստանը ուժեղ է միշտ։ Գնանք հայեր, գնանք, քանի ուշիներ։